Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շինյանի հետ, բայց պարոն Շինյան, շատ շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Պարոն Շինյան, ընդհանուր հարցից եմ ուզում սկսեմ։ Ինչպես եք գնահատում, ինչպես եք անվանում այն գործընթացը, այն ամենը, ինչի մեջով այսօր մենք հայերս անցնում ենք։ Հա, հայերս, բայց տարբեր ճամբարներում եւ տարբեր ուղղություններով։ Այդ ազգային միասնությունը չկա, որ բոլորս անցնում ենք, կա հակառակոսանք, կա ընթացիկը եւ պետական եւ այլն։ Մենք, ես համարձակում եմ ասել, որ այս իրադարձությունների արժևորման իմաստով կարող ենք ասել, որ Հայաստանն այսօր ուրեմն անկախության պատերազմ է մղում։ Դա հիբրիդային պատերազմ է, դա շատ հայտնի է, բայց նաև մեթոդների մեջ ասիմետրիկ պատերազմի տարրեր կան։ Հրամանատարը Կրեմլում է, ենթականերն էստեղ են։ Սա Հայաստան ուժն է, 5-րդ շարասյուն, որ ասում ենք, շատ ենք ասել։ Ցավալիորեն եկեղեցու պետերն ունեն որոշակի ընդգծված դերակատարություն։ Ինձ թվում է, այս անգամ Հայաստան շարժումը որպես հրամանատար գլխավորում է կաթողիկոս։ Եվ զարմանալ է, դա չթվա, որտեղ Ռուսաստանը դարերով հայ ժողովրդին կառավարել է եկեղեցու միջոցով կամ համագրանք է առաջացրել։ Մնացածը հայտնի է, էլ ասել չասել։ Եվ երկրորդը կա մի ուրիշ բան, կա ամրացած, կայունացած, վերազինվող, այդ ասենք էլի, իր աշխարհագրորեն իր կայուն տեղը որոնող Հայաստան, որ այն 29-8-ն է հարավյուսիս այդ մայրուղու շուրջ փռված Հայաստանն է, եւ Հայաստան հաղթում է, հաղթում է, ցավակին էլի, դե կանխնել է այդպես, չէ՞։ Ինչու՞ն է հաղթում, բաշին։ Երկունքի ցավերը ցավոտ են լինում, բայց մի դեպքում պտուղը ծնվում է առողջ, մյուսում հիվանդ, լինում են դեպքեր, բայց հիվանդներ եզակի են, բնական ընթացքը առողջ ծնունդն է։ Ինչու՞ն է հաղթում, շատ ակնհայտորեն Հայաստանն արդեն ընդգրկված է լինելով ՀԱՊԿ եւ այլն, էլի ռուսական աղբանոցի հետ որոշակի կապերով անցյալով կապված մի բան, ինքը նոր Հայաստան, ասեն, կամ նոր իրողությունով քաղաքագիրտ աշխարի բաղադրիչ է։ Այդ քաղաքագիրտ աշխարը, ասել եմ, կրկնեմ, Հնդկաստանն է, Իրանն է, երթահին Հնդկաբան, ուրեմն Ֆրանսիան է, Միացյալ Նահանգները եւ Գերմանիան, այս անգամ Գերմանիան, ընդգծված ֆրանսիական դերակատարությամբ։ Ես իշքան հասկանում եմ, Ֆրանսիան շտաբում է եւ Ֆրանսիայի դերակատարությունը մեծանում է, դա նոր իրողություն է առաջացրել, արդեն մեր երկրից դուրս, որն է դա։ Ռուսաստանը փախչում է խայտառակ ձևով այսօր Կովկասից, փախչում է, ուրեմն ինչ արեց, 44-օրյա պատերազմ, քառորյան չասենք, ուրեմն Արցախում Ադրբեջանի հաղթանակ ապահովեց, Գալադամոր կազմակերպեց, թուրքերը բառ օգտագործել, բիրիկով Ղարաբաղցիներին, ես վերևը նկա, հանձնեց մոլլաներին, տարածքը հանձնեց Ադրբեջանին, հայտարարելով եւ այլն։ Երեք վերջակետը դրեց, որովհետեւ Հայաստանի դեմ գործող լրտեսական, կառավարչական այն մարմինը, որ առաջացրել էին Աղդամի տեղորոշ կայանով, երեք Ռուսաստանը, ուրեմն, հանձնեց, ադրլուծ արեց, հանձնեց Ադրբեջան եւ գոլորշիացավ, Ռուսաստանը գոլորշիանում է։ Հիմա արածի երկրորդ մասը ինչն է, ուրեմն, երևի ենթադրում են, որ այս աղետից հետո, որին ենթարկվում են իրենք, կգտնվի մի ժամանակ, երբ կվերականգնվեն, դե այստեղ կներեք, էլի հարիֆը տեղումը, հայ ժողովրդի կանչով կգան հետ, բայց դա չի լինելու, այդ մեկ։ Ուրեմն երկրորդ մասը կա իրականության մեջ, իհարկե հարիֆ բառի համար ներողություն եմ խնդրում, դա պրոցեսը նկարագրելու համար եմ ասում, որովհետև մեր ժողովրդի մի մասը թուրքերեն բառեր լավ է հասկանում, էլ ուրեմն երկրորդ մասը կա, անշուշտ, որ ուզում է արյան հետ կով գնալ,
դա միշտ եղել այդպես, երբ Ռուսաստանը չքվել է Հայաստանից, արյան բաղնիկներ թողել նոր է արել, 17 թիվը նայեք, 90 թիվը նայեք, եւ այլն, եւ այլն։ Եվ ինձ համար դա չի տարօրինակ, իր վարքագիծը, իր պատմագիտական ճշգրիտ գրականությամբ հաստատեղում կա, այդտեղ որևէ խնդիր չկա։ Ինձ համար տարօրինակ է Մատրիոշկայի հերթական շերտի բացահայտումը։ Նայեք, հիշեք, պատերազմի ավարտը եւ Մատրիոշկայով հանում են Բազգեն Մանուկյան, նախագահ կամ վարչապետ։ Հետո հանեցի դիվանագետ Ղասաբ, վարչապետ։ Եվ հիմա վերջին ռեսուրսն են նետել, վատն այն է, որ ուրեմն եկեղեցի խառն է սրա մեջ, բայց դա մարդկանց պետք է ասել, որ հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ իր դավանանքը մերն է, սա ներդրված մարդկանց խումբ է, շահառու, որոնք ճարպակալել են Լևոն Տեր-Պետրոսյանի շրջանից սկսած, ուրեմն Սերժ Սարգսյան, հավատարմորեն ծառայել են, եւ կա նաեւ տխուր պատմություն Վազգես Սարգսյանի սպանության բարական զորբայությամբ, այսինքն եկեղեցու պետ նշանակելը, որովհետեւ լեգիտիմության հիմք չունեցող ոչ միայն ռսահպատակ է, այլ նաեւ չունի լեգիտիմություն, հիշում եք ինչեր էին խոսում, ինչպես է ընտրվել եւ այլն։ Վազգես Սարգսյանի նշանակած վերջի ժառանգությունն է, որը իր համար կյանք ուրեմն արժեցավ ցավալիորեն։ Եվ այսպես, հիմա հետաքրքիր է սրանց արածի իմաստը չեմ հասկանում, իրենց աչքի առաջ եւ իրենց օգնությամբ, իրենց մասնակցությամբ հայկական Արցախը գոլորշիացավ եւ մեր ժողովրդի ստվար մի հատված ողբերգության ենթարկվեց 5000 տարվա իր պատմության մեջ առաջին անգամ։ Եվ բայց դա մի մաս է, բայց երկրորդ մասով տեսան կազմակերպիչներն ու պատասխանատուներին Ռուսաստանը չփրկեց, այլ ուղարկեց Բաքու։ Հանձնել է, չէ՞, դուրս է հանել, ապրանքի բրյոմ զդաչա է արել, փախել, մտել են, որովհետև իրենք մտածում էին, որ իրենք խնդիրը կատարել են, Արցախը Ռուսաստանի հրամանով հայաթափել են նախագաները, ճակերտավոր են, բանից ուղարկված էմիսարը Թաթարստանից։ Հետո սրանց համար տարնակ բան եղավ, վզներից բռնել, հանել ռուսը, ադրբեջանական սպեցնազին են հանձնել եւ Բաքու ուղարկեցին։ Հիմա երկրորդ շերտը դուզում, ես մեկը չեմ հասկանում, մնացածները հասկանում են, որովհետեւ իրենք հազար մի բաների մեջ թաթախված, ճախճախված եւ այլն, եւ նաեւ նյութապաշտ ամբարոներ մտածում էին կգնան Ստավրապոլ կռասնատար, այն մեկն էլ ասում են Նեապոլում օպերային թատրոնի մոտ ուրեմն շենք ունի, էլի գնացել, էլի Արցախի գյուղերից, քաղաքներից հենց պետք է գնա օպերա եւ այլն, կողոպտիշներ են, օրինակ ես Գլենդելում տեսել եմ, ես շեֆերի ցույց են տվել մի ամբողջ հարգաբաժին, որ ես առաջի դեմքերի սեփականությունն է, կահավորված, սարկված հայկական տուֆով, հայ արեստավորներով եւ այլն, եւ հիմա սրանք գրոհում են, հիմա եթե նրանց հանձնեցին բիրիկով, ձեզ էլ են հանձնելու, ավելի վատ։ Նրանք հլը հույս ունեին Ռուսաստանը կմնա, Ռուսաստանը մեռնում է, դուք ինչի վրա եք հույս, այսինքն ինչ եք անում։ Լավ, ենթադրենք Հայաստանի պետականությունը լիկվիդացվեց, ինչը Ռուսաստանի նպատակն է, դուք ոչ մի բան չեք լինելու, գուբերնիա էլ չի լինելու, որ լինեք, գուբերնատոր էլ չեք լինում, թե դուք վերեժեք լուծում հայ ժողովրդից, որտեղ այսքան հեզորեն 30 տարի հանդուրժեց ձեր ամեն ինչը, մանկապղծությունը, նարկոմանիան, հա, մարդասպանությունները եւ այլն, հիմա էլ զբաղված եք Հայաստանած սպանությամբ, մեկը սքեմով, մեկ առանց սքեմի, մեկը պատգամավոր եւ այլն, բայց ամեն ինչ մարդ է, այս Մատրոշկայի բանն է։ Իհարկե այսպիսի ուժը չի կարող հաղթել եւ չի հաղթի, միանշանակ, ինչու, որտեղ իմ գնահատականով Հայաստանում իշխանություն ներքին իմաստով շատ բարվոք վիճակում չի, շատ գայուն է եւ արդյունավետ է չափի մեջ այդ իմաստով, ու միաժամանակ Հայաստան ունի այսօր ի տարբերություն պատերազմի վերջի օրինեն, որ մարդասպանները լցվել են կառավարության շենք, ԿԳԲ-շնիկներն էլ ռուսական, այդ փալաս ադվազն է, որը միշտ հայության մեջ եղել է, այդպիսի բան, որ պալատական հեղաշրջում էին անում, այսպես թագավորի սպանելու ճանապարհով չկարողացան, նույնիսկ դա չկարողացան անել, դատարկ շենքում այդպես բան չկարողացան, հիմա ինչն է, ինչ եք անում, Հայաստան ունի միջազգային լայն աջակցություն, մեր ժողովրդին ուզում եմ ասել, եւ հայ Հայաստանի պետությանը, ոչ թե հայ ժողովրդի,
Հայաստանի պետությանը թիգունքը, ուրեմն Հնդկաստանը, ես չեմ ուզում բան ասեմ, բայց առաջիկայում շատ ավելի դրական բաներ կնկատենք, իմանանք Հնդկաստանի բարագայով, Իրանը, որ այս եղած վիճակով կյանքի գնի նման, ուրեմն ձգտում է Հայաստանի կայունությունը մնա երտամնալու է կայունությունը, եւ հույս ունեմ, որ Հայաստանը կլինի այն հաբը, որտեղ իրենք նաեւ տեխնոլոգիական հեղաշրջումներին կմասնակցեն եւ բարի կան այդ իմաստով Եվրոմիության կոնսոլիդացնող հզոր ուժը, Ֆրանսիան այլևս մենք պետք է իմանանք, որ 44 օրյա պատերազմին Ֆրանսիան չի, ասեմ ինչի համար, Պուտինյան ներխուժումը Ուկրաինա եւ այն ինչ որ կատարվեց դրանից հետո Բուչայի բռնաբարություններ ռուսների կողմից, չէ՞, մանկապարտություն բան։ Ուրեմն դրանից հետո Եվրոպան կոնսոլիդացել է, կոնսոլիդացման երկրորդ փուլը անցավ, երբ որ համաշխարհային հանրությանը հասկանալի դարձավ, որ կարող է եւ Թրամփը դառնա նախագահ, եւ այդ ժամանակ ոչ թե այն որ ասում են Թրամփը այսպեսի մարդ է, այդ չէ, հանրապետականները իզոլյացիոնիստներ են, նրանք մեկուսացման քաղաքականություն եղել են, վարում են, նրանց փայլուն նախագաներից մեկը Թոդոր Ռուզվելտ ասենք, արել են, իրենք փակվում են Ամերիկայով, այդ հանրապետական գուսակցությունը, որտեղ նաև քրիստոնեական արժեքների պաշտպանության հզոր շերտ կա եւ ամոթ է մեզ, որ մենք նրանց այդ կարգին կապեր չունենք, մենք այդ իմաստով նոր ենք պետություն, գողապետություն, ինչու են ասում ես, հիմա քանի որ ես գործընթացը Ամերիկայի Միացյալ Նահանգներում գնում է եւ 50 կարծես թե վրա է, չնայած ես վստահ եմ, որ հանրապետականը չի հաղթելու, այնտեղ կա խաղի մի կանոն, որը դեմոկրատ կուսակցությունից նախկին անդամ Քենեդու զարմիկն է, այստեղ ուրիշ բաներ կան, ուրեմն եթե նույնիսկ հիմա մենք վերցնենք, ենթադրենք հաղթում են, Եվրոպան այդպես է մտածում, ուրեմն Եվրոպան պիտի ռուսական մողոլ թաթարական արշավանքի դեմ նառնի, ուրիշ կերպ հնարավոր չի, այդ լեհերը գիտեն, գերմանացի գիտեն, չէ ասի ֆրանսիացի գիտեն, եւ այսպես ուրեմն կոնսոլիդանցա ավելի շատ էլիտաների իմաստով, Եվրոպան կոնսոլիդացավ եւ հայտնվեց մեր օրերի գեներալ Դեգոլը, ինչու եմ ասում, որտեղ Ամերիկայի ավելի շուտ ավտոնոմ քաղաքականության ձգտողը Եվրոպայում միշտ եղել է Ֆրանսիան, հիշենք որ ժամանակին Դեգոլի ժամանակ Ֆրանսիան նույնիսկ ՆԱՏՕ-ի կազմակերպությունից դուրս եկավ, ռազմականից, ոչ արևմուտքից, դուրս եկավ, հիմա հավանաբար ես նույնիսկ կարող եմ երևի թե խորհրդակցություն է եղել իրար մեջ այս կամ այն կերպ, ուրեմն որոշվել է նաև Ֆրանսիան առաջի տեղը մղվում որպես միջուկային հզոր ռազմաճյուղաբերական, կարծեմ երկրորդ տեղն է աշխարհում, նաև զենքի որոշակի տեսակներով առաջի տեղն է աշխարհում, ու առաջին երկրորդ այսպես Ռուսաստաններին հաշվում, Ռուսաստանը մենք տեսանք ինչ աղբ է, ոչ Իսկանդեր ունի, ոչ էլ մարդկություն ունի, հիմա այս վիճակում այս հարցը այդ կարգի, եւ Ֆրանսիան այսինքն դառնում է Եվրոմիության պայմանական գագաթը կառավարիչը կոնսոլիդացնողը, եւ նոր երևույթ, որ երևի մեր վերլուծական հանրությունը ուշադիր չի եղել կամ չգիտի կամ չի կարողացել գնահատել, արդեն խոսակցություն է գնում Ֆրանսիայի եւ Անգլիայի վերամիավորման մասին, անգլիացիները դուրս եկան Եվրոմիությունից, բայց ուրեմն հայտարարվել է կամ ասվել է, որ անտանտը վերածնվում է, անտանտը երեք պետություն էին նախկինում, ուրեմն Ֆրանսիան էր, Ռուսաստանն էր եւ Անգլիան, նախաձեռնողը Ֆրանսիան էր ժամանակին, որ հայ բոլշևիկներ, հայ չէ, ռուս բոլշևիկները գերմանական գլխավոր շտաբի օժանդակությամբ Ռուսաստանը պայթեցրին, դարձրին հակաանտանտ, մինչև հիմա այսինքն հակաարեմուտ դարձրին, 17 թվին եղավ, գիշեք դրանք, այն սով բան, որ ասում են Ռուսաստանը 16 թվականին սովի հարց չուներ, չի ունեցել, զենքի արտադրությունը վերակազմակերպել էր եւ այլն, այդ Լենինի բանդան որպես իրեն արդարացնի, այդ աղքատության բաներ անում, հիմա այս մասը առանց Ռուսաստանի անտանտ է ձևավորվում, ուրեմն եւ դա խոսվում, հիմա կլինի թե չէ կտեսնենք, բայց անգլո ֆրանսիական մերձեցումը փաստ է,
այն ձևով, նախկինի ձևով։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, շատ տարօրինակ հետաքրքիր բաներ կան աշխարհում։ Դա ուրեմն Հայաստանի առաջին հանրապետությունը եղել է անտանտի պաշտոնական կրտսեր դաշնակից, այդ առնում աշխարհում եք, բա Սևրը ոնց եղավ, անտանտի պաշտոնական կրտսեր դաշնակից, եւ պատական չի Ֆրանսիայի հայտնվել հետ Հայաստանում, եւ նա Անգլիայի քաղաքականության, այս Սերժան Ռոբերտական, այս գողապետության շրջանի տարբերությամբ անգլիական հետաքրքրությունը եւ բարյացակամությունը դեպի Հայաստան։ Ընդ որում ասեմ, որ այստեղ այս երկրներում լավագույն դեր են խաղացել մեր նորանշանակ դեսպանները։ Բայց ոչ ԿԳԲ-շնիկ, էլ այս Սերժից բանից հետո եղածներ։ Ուրեմն մնացած եւան ուզում եմ ասել, խոսակցություն կա նոր անդանդի ձևավորման մասին։ Մարիա Զախարովան իր ոչին համասխան փրփուրը բերանին դեմ է խոսում, բայց արևմուտն ասում է, եղբայր, դուք մեր հետ դաշնակից եք եղել, չլինեիք թաթար, չդառնայիք թուրք, ինչ եք ես եւ այլն, ինչ որ արեցին հիմա, եւ այստեղ ուրեմն ես դրա համար երկրաքաղաքական իմաստով երեկել ակադեմիայի մեր բաժնում զեկուցում եմ կարդացել, ասում եմ, որ այո, Անգլիա խաղի այսպես բալանսը հաշվե գշիրը ուժային բևեռների փոփոխության է ենթարկվում, եւ ահա հայտնվում է անտանտը իր կսեր դաշնակից Հայաստանով։ Այս սա նոր իրողություն է, նոր է, նաեւ մի բան էլ ասեմ, քանի որ ասացին Կայանե ջան, ուրեմն ասեմ, որ ես այս փողոցում 5-րդ Շարասյանն եմ ասում, որը ասեցի, անիմաստի չեք կռիվ տալիս երկրի դեմ, ձեր տերը գնում է, դիագի է վերածում Ռուսաստանը, մեռելա պաշտեք, մեռելա սերեք, ինչ եք ուզում, ուրիշին կրկեք, կրկել եք պատճեքտում, թե նա հրամանով է ձեզ փողոցանում, որ դե պիտի պարտկերը վճարեք, հետ այդպիսի բան կա։ Հիմա այս պայմաններում գիտեք, որ կոնգրեսը 2 թե 3 օր առաջ որոշումն արդեն կայացրել է, թիվը լավ չեմ հիշում, 39-40 թվով Ալիևի ադմինիստրացիայի պատասխան, այսինքն գող ավազակների, թալանչիների, ԿԳԲ-շնիկների, հաստատ այդ ԿԳԲ-ն տակն է, էլի ուրեմն սանկցիաների ցուցակը հրապարակել է, հետ չկասկած չտողը, չմտա, ինչու Ալիևի ազգանունը չկա, Ալիևին տրվում վերջին շանս արևմուտքից, վերջին, ուրեմն Պուտինի տակից դուրս կգաս, այսպես կքցես, ինչ կանես, սանկցիաները կարող է մեղմանան, կարող է չմեղմանան, որտեղ նավթի եւ այլ հաշիվներ կան, եթե չէ էշաֆոտ է գնում։ Իսկ մեզ համար էլ ասեմ, այդ որ պատերազմ են տալիս, ինչու են այս Կիրանցի եւ այն այդ բանը արել, որովհետեւ Մոսկվայի հրամանով սրանք չեն էլ հասկանում երևի, այդ Հայաստանի սահմանը դառնում է Եվրոմիության կայուն եւ ապահով սահման, եւ Հայաստանը դուրս է գալիս այս բանից, արյան բաղնիքներից վերակառուցման հնարահայ, այսպես Ռուսաստանը սրանց ձեռքով պատերազմ է մղում սահմանագծման դեմ։ Ուրեմն անգլերենով գյուղակականությունից մի բան էլ ասեմ, վերջացնենք, էլ որպես հստակ լինի, մենք ասում ենք սահման եւ վերջանում է պետությունների սահմանները, անգլերեն լեզվում երկու նրբություն կա, այն սահմանը, որ պետությունների միջև սահմանը ուղի գծում է տեղը, դա border-ն է, իսկ եթե սահմանագծումը չկա, դա front-ն է, այսինքն ռազմաճակատն է, Ռուսաստանը ուզում է պահել ռազմաճակատը, չտողելով սահմանագծում, եւ քարտեզ, բան, կույսեր, բորնիկներ, կներ է քաղաքական, քարտեզ չկա, ես չկա, ոչ չկա, ինչ քարտեզ, ինչի մասն է խոսքը, 20 քարտեզ, հա, կան քարտեզ, ամենը չէլ կա, իհարկե կա, բա ոչ չկա, գեոտեզիստ էլ կա, այդ ուրեմն չափողել կա, գործներ գնում է առաջ, եւ դուք տեսակ էս կան համար ամեն ինչի շանտաժից, մարդասպանությունից, Արցախը կլելուց եւ այնից հետո Աբշերոնի եզը այդուհանդերձ թույլատրել եւ սահմանագծում գնում է, ինչ չէ, թե չէ արևմտյան պետությունները շաֆոտ է գնալու։ Հիմա սա ինչու ծկեց էս հարցը, ես կարծում եմ, որ ինքն էլ հասկացա, որ Ռուսաստան այլևս աշճանաբար դիագի է վերածվում եւ Պուտինը իր փրկել չի կարող, եւ կգա երևի մի քանի ամաս, մեկը Պուտինին փրկի, երևի հեղաշրջում կլինի, որպես Ռուսաստանը փրկի, այս գործընթացներն հետեւապես Հայաստանի միջազգային դիրքեր որպես դեմոկրատական պետություն եւ այլն նորմալ է, այս ցույցերի համար էլ ասեմ, վերջացնեմ, ուրեմն այս ցույցերն այս արագությամբ որ կատարվում են,
Նպատակը Հայաստանում իշխանություն տապալելն է, ասենք, այս 5-րդ չարասյուն հանձնարարություն է կատարում, ես ասեցի, ենթադրում եմ կաթողիկոս ղեկավարությամբ, այդ չշեզը զարմանակ, այդ սլանը շատ են լինում, բայց Հայաստանը հիմա իմիջը, հա, պատկերը աշխարում, իհարկե Մոսկվայում գիտեն ինչ է, Զախարովան գիտի, այստեղ ով ում է ուղարկում մատրոշկեքից, բայց արևմուտքի համար Հայաստանը մնում է հակառակը, պատկերն առաջանում, որ ժողովրդավարական պետություն, որտեղ բողոքի ակցիաներ փայլուն է, բողոքի ակցիաներ, Հայաստանի իշխանություն, եթե իհարկե մեզ համար դժվար է, լավագույն միջոցն ունի բացադրելու ժողովրդավարական երկիրը, օրենքներն այս լիբերալ են, եւ նրանք իրավունք ունեն, ուրեմն ես ինչ եւ ինչ եղել, որ հետեւաբես այստեղ նաեւ ադրբեջանի համար պրոբլեմ առաջանում, բաքու օպոզիցիան ուր է, թեկուզ ռևանշիստ, ուր են, հա, եւ այն բարձումը ասիկր օգնում են Հայաստանի միջազգային դիրքերի ամրապնդմանը, այստեղ պետք է, մենք եթե զավեշտական չլներ վիճակը, մենք կարող ենք ասել շնորհակալություն 5-րդ չարասյուն այս անգամ, մարքսի խոսքը, որ պատմությունը մենք լինում է իրական, մյուս դեպքում լինում է ֆարս, այս ֆարսը այս ողբերգության վրա է, մեր այս արնական վիճակի մեջ, թե չէ ոչ վնասը չեն կարող տալ, հակառակ Հայաստան փաստաղմա, օրինակ եմ ասում, Բլինքենին կարող է զանգել, ասի տեսնում եք, դեմոկրատական պետություն ենք, պետությունն ուտում են, բայց մենք ձեր չենք տալիս, կուզենք կմորտենք, որտեղ բոլոր հիմքերն ունենք, ոստիկանական միջոցները ջնջխենք, բոլոր հիմքերն ունենք, բայց չենք անում, հանուն էս անուն եւ ժողովրդավարության սկզբունքները պահում ենք։ Բարի փաստորեն, դուք իմ այդ հարցին ինչպես եք ձևակերպում այդ գործընթացները, դուք ասում եք անկախացում, անկախության պատերազմը, անկախության պատերազմ, նոր երանգ ունի, հիբրիդայինը կա, ասեցի ասիմետրիկ պատերազմի տարրերը Ռուսաստանը ներդրել։ Լավ, դուք նկարագրեցիք արևմուտքի դերը եւ նշանակությունը եւ պլանները, իդեմս նաեւ Ֆրանսիայի եւ Միացյալ Թագավորության, շատերին հետաքրքրում է այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս հայտ չի ներկայացրել Եվրամիության անդամակցության եւ մոտակա օրերին, գալիք շաբաթ կամ մի քանի օր ավելի շատ, նա մեկնելու է Մոսկվա եւ շատ անհանգստացած են, որ կարող է Փաշինյանը դեռ որոշում չի կայացրել, օգտագործել է Եվրամիության եւ Արևմուտքի ուժերը, որպեսի կասեցնի կամ կասեցնի Ադրբեջանի ներխուժումը, ամրապնդի սյունիքը, գոնե առ այս պահը, բայց նա հակված է գնալու Մոսկվա եւ Պուտինի հետ շարունակելու իր հայ-ռուսական հարաբերությունների, տեսեք, զգացմունքի ֆոնի վրա անշուշտ, եթե դա ճիշտ է, ես տեղյակ չեմ, գնում է, թե չէ, դուք եք ասեցիք, ասում են, բայց ասում էին պատերազմ է լինելու, ոչ չի հերքվել, ասել են հնարավոր է, որ Պուտինի հետ եւս հանդիպում լինի, ես բան չեմ, ես էմոցիոնալ, ինչպես ասում են, ֆոնի վրա հանրությունը այդ հարցերը ուզում է, դրա համար ուզում եմ ես դրա համար եմ ասում, ինձ համար դահաճ է մեր իշխանության գնալը Մոսկվա եւ այն առաջ դեմքերի մագարտակով, բայց այստեղ կա, մենք պիտի հասկանանք, որ ազգային պետական շահ կա, պետությունները եւ ժողովուրդները, պետությունները ժողովուրդները չէ, առաջնորդվում են ազգային պետական շահը, որը քննարկվում է, բոլոր թեր ու դեմերը իրար մեջ են բերվում եւ որից հետո որոշումներ կայացվում են, հիմա կայացրել է թե չէ, տեղյակ չեմ կարող ասել, այդ որոշումը իմ մտավախություն ունեք, որ կշրջվի, հիմա չունեմ, ուրեմն հիմա այստեղ էսպիսի բան կա, ես գտնում եմ, որ այդ որոշումը ճիշտ կկայացնեն եւ ազգային անվտանգության խորհուրդը, որտեղ իմ իմացածով հիմնական քննարկումները լինում են, եւ դա շատ նորմալ է, այդպես է, ուրեմն այնտեղ կորոշեն ծանր ու թեթևան, գնա թե չէ, այդ գնա թե չեն, ուրեմն ունի այսպիսի պատասխան, ես ձեր մոտ ասել եմ, հիմա կարգանում եմ, Հայաստանի Հանրապետությունը արևելք կամ արևմուտք, Ռուսաստան կամ Թուրքիա, Թուրքիա կամ Պարսկաստան, նման քաղաքականություն չի վարում, Հայաստանի Հանրապետությունը վարում է, ուրեմն ուժերի հաշվի կշռի եւ բալանսի հաշվարկի քաղաքականություն, այլապես Հնդկաստան չպետք է լիներ, չպետք է լիներ Իրան,
չպիտի լիներ եւ այլն։ Հիմա այլ ասեմ, որ ինչքան ես գիտեմ, Վիետնամում դեսպան են նշանակում, Ֆիլիպին եւ այլն, այսինքն սրանք էջ արեմուտ չեն, չէ՞։ Ինչ եմ ուզում ասել, այդ բալանսի քաղաքականությունը շատ ճկուն է, բալանսը ին մեջ առաջնահերթություններ ունի, առաջին հիմա Ֆրանսիան է արտաքին իմաստով, կասկած չկա, երկրորդը կարող ասենք Հնդկաստանն եւ այլն։ Հիմա սա ուրեմն ներքին այդ հարցերը, ազգային շահը պետք է տեսնվի, բան եւ այլն։ Կարծում եմ, որ մենք այդքան չպետք է բևեռանանք, մեզ դրան դրդում են։ Ես ասեմ ձեզ, մենք Սուլթան Համիդի ժամանակ զգացմունքով հուպ ենք տալիս, ուրեմն ընկնում ենք գործի վրա, ջնջխում ենք, պատմական դեպք ասեմ։ Մեր ուրեմն հոգևոր դասի երևի ամենահանճարը դեմքը, կարող ամենան չի, բայց Մաղաքի Արմանյանը, որը ունի հատորներով հետ ազդություն, ու սրանցից չի իմանա մոնոֆիզիտիզմի ինչ է եւ այլն, էլի պատմություն։ Ուրեմն Սուլթան Համիդի ժամանակ այնպիսի քաղաքականություն էր վարում իր քաղաքական տարիներին, որ ճարտեր չեն եղել։ Ուրեմն հետո ինչքան հիշում եմ, ուրեմն Բոլսում ինչ որ մարդիկ, հայտնի մարդիկ, ուրեմն հեղափոխականներ, բան իշ այս դեպքի իր հետ է կարծեմ եղել, ուրեմն Օրմանյան պատրիարքին նստեցնում են էշի վրա խայտառականելու համար, ինչպես որ հիմա, տեսեք ինչ ասես, խոսում են էլ ամենայլանդակ բարեր, բաներ, ինչ որ էսօր եւ այլն։ Իզմիլյանը գալիս տառնում է պատրիարք եւ սպանտեշ սկսվում է Սուլթան Համիդի կողմից։ Հիմա զգացմունքը եւ բանականությունը դրեք հաշվեք, Օրմանյանը որ հետո մնաց, հատորներ գրեց Երուսաղեմի խցում, իր մինչև կյանքի վերջը ստեղծագործեց, բայց Իզմիրյանին անվանում են հեղափոխական պատրիարք։ Այդպիսի մի երկու հեղափոխություն են արել, թող էս Հայաստանն էլ չմնա վերջանա, էլ այդ ձև։ Դրա համար ուզում եմ ասել, ժողովրդին էլ ես մի բան եմ ասում, էլի մենք թույլ ենք, այսինքն այնքան թույլ չենք, որ չլինենք, բայց այնքան ուժեղ չենք, որ այսօր Ադրբեջանի հարցը լուծենք, Ադրբեջանը Ռուսաստանի աջակցությամբ կարող է միշտ աղետի ընդարկել այս օրերին Հայաստանը, եւ այս նպատակը այս Կիրանցի բանի պատմության հետ է, որ այն բանը border-ը չվերա ֆրոնտը չվերազվի border-ի, այս է անում Ռուսաստանը, որ ինքը դա։ Հիմա եթե ուզում եք էսել վերջանա, շարունակեք բողոքի ակցիաները, չգիտեմ ինչ է, սա բողոք չի, հակահեղապողական ելույթ է, մասշտաբները չեն կարողանում։ Հիմա դրա համար թողեք այսպիսի բան, դա իմ առաջարկն է, կլսեք թե չէ։ Ընդհանրապես երկրի քաղաքական ղեկավարության մեջ առաջի դեմքերը պիտի լինեն ազատ իրենց գործողությունների մեջ եւ ամեն ինչի մի հետևեք։ Այդպես է Ամերիկայում, այդպես է Թուրքիայում, այդպես է Ռուսաստանում։ Իհարկե Ռուսաստանում, եթե դուք Պուտինին հայ եք, լեզուներդ կկտրեն, մամաներդ կլացացնեն, կանանցել կուղարկեն այնտեղ, որտեղ է։ Փորձեք ռուսների մոտ խոսեք Պուտինի մասին, այդպես եղել է, այդպես է կլինի։ Հիմա այստեղ լեզուներդ բացել եք եւ չեք թողում, ինչու եմ ասում, դա անհատապես ցավալի է, որտեղ մեր բաղդուկ կլնեք վարչապետ կամ վարչապետուհի, ուրեմն ձեզ կգտնի։ Էս սա ինչ այլանդակություն է։ Բայց երկրորդ մասը կա, զգացմունքը թողնում ենք, ենթադրենք մեկը պատրաստ այդ մերուրը տանելու, որտեղ երկրի վիճակն այնպեսի, որ հնարավոր չի ուրիշ կերպ ուրեմն ապրել։ Երկրի ղեկավարությունը պետք է ունենա ազատություն քաղաքական եւ ստրատեգիական մանևրի։ Չէ, ի՞նչ եք ուզում ասել, այդ տգիտությունը տրվել է Ռուսաստան, Թուրքիա, Թուրքիա, Ռուսաստան, դո չէ, հայկական լեռնաշխարհ, հայկական խաչմերուկ, հայվան են, հասկանալ չկա սա։ Եթե չլներ Հնդկաստան չէր լինելու, չլիներ ուրեմն Վիետնամ, չպիտի գնան եւ այլն, դերել են այդ սուս մնացեք, թուրքը կուտի, հիմա ձեզ ռուսն է ուտում, թե թուրքն է ուտում, հա, թե դուք եք ուտում ձեր ժողովրդին, եւ ամենայլանդագությունը փոխանակ բանակ ստեղծվեր, որովհետեւ վիճակ էստեղ չլներ, Ստեփանագերտում ստեղծեցին գեներալների թաղամաս, ուր է թաղամասը, գումարներն ուր են, գեներալներն ուր են, ես չի, այսինքն ինչ եք ուզում, ազատ թողեք երկրի քաղաքական ղեկավարությունը։ Ընդ որում ասեմ, որ ես ոչ մի շատ չունեմ, ես վաղը կարող եմ գնամ իմ պրոֆեսորական աշխատանքին, ասեմ ձեզ, հենց վաղը, այսօր։ Դե դուք վաղը ուզում եմ ասել, որովհետև էստեղ կապել են իշխանամետի հարց չի, հակապետական չի կարելի լինել, հակահայաստան չի կարելի լինել, հանուն հայրենիքի, Հայաստանի պետության դեմ չեն գնում այդ բլեֆները, այդ մանվածապատ, մառախլապատ խոսակցությունները։
եւ հանում ձեր ամբիցիայի, որ երկու հեղափոխական երկ երկվի։ Չի կարելի Օրմանյանին էշի վրա դնել, որտեղ տնողները էշից էշ էին, ստացան սպանդ, սպասան Սասունի ջարդեր եւ այլն, պատասխանել չտվեցին, հանրության մեջ պատասխան տալը չկա։ Գեներալների թաղամասը հետ բերեք իրա ունեցվածքով, այդ նույն մարդիկ լցվել են, ինչ որ հարցեր են լուծում։ Ուրեմն դրա համար ինչ եմ ուզում ասել, նման վիճակներում Ուկրաինան նայեք, ես այն Պորոշենկոն, ես դրանց ոչ չեմ ճանաչում, մինչև հիմա շշմել եմ դրա այն առաջորդվա հայտարարություն, ինչ արեց, երբ որ ռուսական ուրեմն պետության ներխուժում եղավ, ասեց ես ռուսական մշակույթի մարդ եմ, այսինքն ռուսախոս եմ, ռուս բուշկինն եմ, ես ռուսական, այսինքն ոչ ման չկա, ասեց այս պահից, եւ ունեմ մեծ հակասություններ Զելենսկու հետ, ունեմ, Կրեշչատիկից էր խոսում, եւ ինչ ասեց, ասեց այս պահից ես կներեք թքել եմ իմ ռուսաբանության վրա, ես ուկրաինացի եմ, խոսում եմ ուկրաինայի վերջ, Հայաստանում տեսել եք ես կան աղետից հետո մեկը երեխային դպրոցից տանի ռուսական, եւ երկրորդ ինչ ասեց, ասեց ես հետո պատերազմից հետո Զելենսկու հետ իմ հարցերը կլուծեմ, որովհետեւ նա անարդար է, եւ անան հիմա իրենց հարցը, եւ դրանից հետո ասեց ես ուկրաինացի եմ, վերջացավ, ես իմ պետության հետ եմ։ Դե տարբեր քաղաքական ուժեր տարբեր դրա համար է Ուկրաինային օկրաին ասում են ինչու՞ մեզ չեն օգնում այդ կան, դրա համար չեն օգնում։ Ինչի համար։ Հայց այդպես որ տեսնեն այս կան ռսակոծություն, 40 տարվա հանրապետության մեջ ցուցանակները ռուսերեն են, Երևանում քանի բան կա գործող, ուրեմն բաներ, կինոթատրոն եւ այլն, ռուսական թատրոն, կինո Մոսկվա, կինո բան, ուրեմն Ռուսիա, Լենինգրադյան փողոց։ Չէ, հասկանում եք ոնց է, հարցը դա չի, պետք է ես չեմ ասում հակադրվել թե չէ, սա Հայաստան է թե չէ, սա Հայաստան պետություն է թե ինչ որ խուտոր է, որտեղ այստեղ ռազմորկ է կենանում, սա ասեմ իշխանության այդ թողտվության արդյունք է բոլորը։ Ձեզ շատ-շատերն են լսում, եւ հիմա ես եւս մեկ հարց կտամ, որը հասարակությանը հուզում է, ի՞նչն է սխալանում այնուամենայնիվ այսօր Փաշինյանը, այսօր Փաշինյանը սխալ չի անում, ասելու եմ նեղանալու եք։ Ինչն է ճիշտ անում։ Ճիշտ։ Եթե ինչ-որ բան ճիշտ անում է։ Ես ներքին ռեսուրսը ուղղակի չեմ կարող իմանալ, ներքին ռեսուրսի չափը չգիտեմ։ Մեր հզորության ներքին ռեսուրսը։ Ըստ գործերի, ըստ դրա ինչը մենք տեսնում ենք։ Ուրեմն տպավորությունովս անում է այն, ինչ մի քիչ պետք է երկու դիտողություն ունեմ, որն է դա, որ ինձ ոստիկանությունը պետք է համապատասխան ձևով համդերձավորվի անպայման։ Եվ մահակը պիտի ունեն անպայման, աշխարհի ոչ միտեղ չկա, որ այլ ոստիկանին հակցնես ամառային համազվանով են, շորերով էլ լցնես կերած խմած անբան, պարապած, պարապած, չէ, եւ արդեն գիտենք, այս մասսայի դիմաց։ Երկրորդը ոստիկանության այդ քաշքշանքի համար պետք է պատժվեն բոլոր նրանք, եթե ես եմ, ես էլ պետք է պատժվեմ, այլապես պետություն չի ստացվի, ես մեկ։ Եվ երկրորդը, ազգային ժողովին եմ ուզում ասել, գուցե կառավարություն, շատ շտապ բարևարկության մասին օրենք կամ կանոնադրություն պիտի ընդունվի եւ հայրենիքը պիտի պատժվի։ Պատժվի, չեմ ասում, նստեցնեն, տանեն բերման, ենթարկեն, որ տանեն բերեն, հետո բաց թողեն, հետո կավելի կատաղած դուրս։ Կատաղեցնու բաց են թողում, էլ երևի։ Հիմա դրա համար դուգանքների համակարգ եմ առաջարկում։ Մի հայրենիքը 1 000 000 դրամ։ Խնդրեմ, աղաչ եմ, տոք առավարություններ բանան, եկեք, հայեք, հայեք, պետական բյուջեն կլցվի։ Այս գողական բարքերը Հայաստանից պիտի դուրս գան, ռեստորաններում, այդ բաներում ռուսական բարտեր են, բաներով, չգիտեմ, անճաշակ, գողական եւ այն, այդ բոլորը պետք է շատ արագ կարելի անել, ոչ թե սահմանազատումը գնում է, գնում է եւ դա գնալու է։ Դրական եք համարում այն, ինչ կատարվում։ Իհարկե դրական է, պետությունը պիտի սահման ունենա, ես այսպես կարող եմ չափել, ինչը Ռուսաստան Հայաստանի համար չի ուզում, ուրեմն ճիշտ է հակառակն անելը։ Բարձ չէ։ Ես մնացած առումով 29-ը դա Ալմատան։ Դե արդեն վաղուց 8 չի, Ալիևը Փաշինյանի 27-ը լսում է Ալիևին, 20 Ալիևին չի լսում, Ալիևն ովորն ան լսում, նա նայում է միջազգային ուժերի խաղին, հաշվարկ է արվում այդ բոլորը, նայում է իր բանակի վիճակին, այսօր բանակը կարող է կռվել, կարող է պաշտպանել, ազատել, թե չէ, այստեղ է հարցը, ինչ է ուզում Ռուսաստանը, ձեր բարեկամ, որտեղ այդ չի, այն չի, ասեմ, նա ուզում է հիմա Հայաստանի բանակ ներքաշել պատերազմից, որը վերակազմակերպում, վերազինվում է, որովհետև չէ կարողանա վերազինվել, նրան
հազիվ կարողացավ այս հաստավիս գեներալների օգնությամբ այդ բանակը ջախջախել։ Հիմա բանակը վերակազմակերպվում է։ Հիմա կշտված մարդիկ եք, ոլորին եմ ասում, հնարավոր ֆրանսիական տեխնիկայի կամ ուրեմն հնդկական տեխնիկայի վրա սպա եւ զինվոր կանգնեցնել 4 օրում։ Ուկրաինայում հաղորդում են, չէ, այդ F-16 եւ այն ամերիկյան կործանիչներ, տանկեր, լեոպարդ, տանում ամիսներով պարապում անձնակազմ ուկրաինացիներ նոր բերում են, Ամերիկայում են պարապում սովորեցնում։ Հիմա դուք ինչ եք ուզում, ես ուզում եք, որ այս եղածը մտնի մարտի մեջ, այդ էլ մարտի 10-ում մնա ռուսներին տան, ինչ որ արեցին, հա, չի լնելու, Հայաստանի պետությունը կայուն, և շարժվում է առաջ, բացի մանր մունր հարցերը ստրատեգիական իմաստով, Հայաստանի իշխանությունը ճիշտ է գործում, հետևողական է գործում, իր ներվերի հաշվին է գործում, Իսկ եթե ասեցի բարևարքության մասին օրեն, կամ մնացածները ենթ ընդունում են, հարցը լուծվում է, հայեք ինչ կան գուզեք, տեսնենք կայո են, փողի համար մեռնում են, դրանք փող կտան, կլռեն կվերջանա։ Սակաշվիլին պետական բյուջեն այդպես էր լսնում, չէ, հրահրում է, որ հայոյանք լինի, խմել լինի, գնան նստեսնեն, փողը ձեռից վերցնեն, բաց թողեն, ասեն գնայլի հայոյի։ Դա ի՞նչ է նշանակում սա, և ոստիկանություն հայով հանդերձավորում։ Ինչի համար են հայոյում, պարոն Շինյան։ Ես չեմ իմանում, ինչ ասես ասում են, այսինքն էս էլ մի բան կա, հոգեբանական բան կա, մի մասի մոտ, իհարկե էստեղ 5-րդ շարասյուն բարագլուխ բան, այդ դնենք կողքի, որ գողացել են, թալանել են, ես էլ մի հատված է, որ չի ուզում վերադարձնի, չէ, ուրեմն, էստեղ տղամարդությունը հազարից փախնում են, գնում տայգայից Հայաստանին կոչ են անում, էստեղ լրտեսություն են անում, վարչապետի ապարատում հայտակ գեներալ, գնում է Մոսկվայից հեղաշրջման կոչ անում, դա է ողորմելի շպիոն, հիտով ես, էստեղ Հայաստանում քեզ լսող կար, որ մի հատ էլ կոչ ես անում, իրենք էլ գիտեն լսող չկա, բայց շեֆը ասելը պիտի անեն, այդ ուրիշ է։ Հիմա մնացածը մի հոգեբանական բան կա, որ մեր հոգեբանների խնդիրն է, գիտության իմաստով։ Հայության ստվարձ, ես նկատում եմ մի զանգվածի մոտ, թուրքի անուն, որ լսում են, ուրեն սոսկում է առաջանում իրենց մոտ, սարսափում են, նայում ես այն ժարգոնով մի բույվել տղամարդ, 40 մետր, թուրքի անուն լսում է, բառաճելը գալիս է, այդպես ինձ հետ եղավ բանում, Գառնիում, ոչ թե յուց, ինչքան ասեմ, մի 40 մետրանոց տղա, ասում է թուրքը որ կա, ասում եմ այդ տղա, հանգստացի թուրքը նախ ռուսն է գել, կներեք, ձեզ այս վիճակի մեջ և այդ բանն անում է ռուս է այսօր, էլի թուրքը որ կա, ասում եմ թուրքներ, միջոցներ պիտի գտնել, և այլն, հիմա կոնկրետ է սարսն է, այդ բանը հոգեբանական ծառայություն և միջոցները մեր ժողովուրդը չի հանձել, թուրքի սարսափից դուրս գալու սա հոգեբանական է, բայց այսպես, և տարօրինակ չէ, ցուցարարների մեջ ես վստահ եմ, որ գյուղերում էլ թուրքը մոտիկ կգա մեզ, հետո էլ թուրքին ես մոտիկ գնում, բասում էիք, էլ երկում եք Գետաշեն բան, ես չէ, մեր ռեստքը, այդ Գետաշեն և այլն, որ սիրով մենք էլ լսում ենք, մենք էլ ենք երկել կարողը, երկում ենք, բանտեք թուրք չկա ռեստորանում, երկում ես, հիմա տանդ մոտ եք էլ, դու էլ ենտեղ իրամը տան մոտ մնա, ինչ եղել, ինչի մասն է խոսքը, այդպես մինչև ուր ես բան անելու, է ռուսը օգտագործում, քեզ օգտագործում է այդ գործոնով, հիմա, ինչ է պետ, որպեսի թուրքը չկա, մեզ պետություն է պետք, պետություն, լավ պետություն, ուժեղ պետություն, այդ էլ ասեմ, պատմության մեջ եզակի դեպք է, չի եղել ես ձևի, ես կարգի առաջատար պետություններ մեզ օգնեն, չի եղել, ես ամենառաջի դեպքն է, որոն այդ մասշտաբի և այլն, հիմա մեզ ինչ է պետք, վերազինվել է պետք, այդ սահմանն էլ ասեմ, այն բլուր է ես, նախ թույլ ենք, չէիք ուզում, որ սահմանագծում լիներ, սահմանը պետի պահեիք ենտեղ, որտեղ կար, եթե դա չէիք ուզում, ես ձեզ ասում էի, որ այդ սահմանները չեն հնարավոր չի պահել, պիտի շարժվեք քուրարաքս, գլուխներս պատով տալով, պատը գլխներից և ևլախը պիտի խփվի, չէ կարել եկել է, այդ տեսել եք, որ պարտվող կողմը հաղթածին կամք թելադրի, սրանք կամք են թելադրի, ասի ռուսներն ասել են կռիվ են սարկում, հիմա այս պայմաններում կա նաև միջոցներ, այդ որտեղ որ կա, ասված տվել պատ են շարում, պատ հսկա, և սենսերային տեխնոլոգիաներ են օգտագործում, ասեմ, որ իմ լավագույն ընկեր Սամվել
պրոֆեսոր Սամվել Գևորգյանը սենսորային տեխնոլոգիաներ կտեղադրենք, Ֆրանսիայի զենքն էլ կտեղադրենք, մենք մերը կարտադրենք, թուրքի մաման էլ կլացացնենք, ռուսին էլ հետը, եղավ։ Այսքան։ Շնորհակալ եմ, պարոն Շինյան, այսօրվա զրույցի համար։ Դա բայց ասեմ, հայտարարություն է, սա թուրքը գալիս է։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, մենք լսում ենք Լևոն Շիրինյանին, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր, զրույցի վարմեր Գարեն Առաքելյանը, բարին են ձեզ։